Իրավական շաբաթ։ Շրջանառության հարկի մասին օրենքի վիճահարույց դրույթների կիրառումը հետաձգվեց։ Արդյոք լուծում է այս քայլը, ինչ են պահանջում շահը գրգիր կողմերը։ Հայտարարվել է նոր մրցույթ Միեդի դատավորի պաշտոնում Հայաստանի կողմից առաջադրվող տեխնատուների ընտրության վերաբերյալ։ Ինչու անվավեր ճանաչվեց նախորդը և ում մեղավորությունն են տեսնում մասնագետները։ Շրջանառության հարկի մասին Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանված ապրանքների ձեռքբերման փաստաթղթավորման պահանջի գործողության ժամկետը կրկին անգամ հետաձգվեց, այս անգամ մինչև 2015 թվականի հուլիսի 1-ը։ Այս ընթացքում շահագրգիռ կողմերն, այսինքն առևտրականներն ու նրանց իրավունքները պաշտպանող կազմակերպությունները, պետք է ընդհանուր հայտարարի գան, ինչ անել, որպեսզի արդեն երրորդ անգամ փոքր և միջին ձեռնարկությունների ներկայացուցիչները փողոց դուրս չգան։ Այս կադրերում փոքր և միջին ձեռնարկատիրության ներկայացուցիչները փողոց են դուրս եկել սեպտեմբեր ամսին, իսկ ահա մյուս կադրերում հունվարին։ Երկու դեպքում էլ պահանջը նույնն է՝ կասեցնել շրջանառության հարկի մասին օրենքի վիճահարույց դրույթները։ Դրանցով պետությունը թեև նվազեցնում է արխիվ վաճառքի գործունեությունից եկամուտների դրույքաչափը 2.5%-ից դարձնելով 1%, սակայն ավելացնում է պարտադիր փաստաթղթավորման պահանջը։ Բողոքի ցույցերի արդյունքում խնդիրն առ այսօր ոչ թե լուծվել է, այլ ամեն անգամ հետաձգվում է։ Միաժամանակ կառավարությունը որոշել է մշակել այնպիսի օրենսդրական կարգավորումներ, որոնք մինչև 58.350.000 դրամի տարեկան շրջանառություն ունեցող տնտեսվարողների համար կստեղծեն առավել բարենպաստ պայմաններ։ Ես կարծում եմ այլ ընտրանք չկա, որովհետև այն բիզնեսը ցույց տվեց, այդ գերփոքր բիզնեսը ցույց տվեց, որ ինքը հակառակ դեպքում չի աշխատելու շուկայում։ Մենք կունենանք մասսայական այդ բաներ, բիզնեսից հրաժարումներ, հիմա էլ այդ Եվրազիական միություն ենք մտել, մարդիկ երևի կփորձեն իրենց բիզնեսը տեղափոխեն։ Ըստ փաստաբան Սեդրակ Ասատրյանի, ՓՄԶ-ի տված հարկերն ամբողջ բյուջեի 2%-ն է կազմում ընդամենը։ 2%-ի համար այսպես ցնցումներ երկիրը տանել ցնցումների, ասել, որ դրանով ձեր միջոցով խոշորինենք ուզում դաշտ բերենք եւ այլն, կարծում եմ էֆեկտիվ չի։ Վերջին հաշվով եկամտային հարկը չվճարելը կամ թաքցնելը, այն մեր չարաբաստիկ 205 հոդվածի մասին, որ խոսում եք, դիտավորել հարկերը թաքցնելը, համատարած, այսօր կարելի է տեսնել համատարած, արտադրողների մոտ մեծ խոշոր սուպերմարկետներից սկսած, շրջաններում այդ գյուղատնտեսության վերամշակման գործարաններից վերջացրած, որ աշխատողները չեն գրանցվում, եկամտային հարկը նորմալ չի վճարվում, այդ փաստաթղթերը դիտավորյալ կեղծվում են եւ այլն։ Ինձ թվում է այդ տարածներում պետք է փնտրել բյուջեն լցնելու, ավելացնելու։ ՓՄԶ ոլորտում առկա խնդիրներ ունեն առանձնահատկություններ, որոնց պետք է ցուցաբերել անհատական մոտեցում։ Կարծում է ՓՄԶ համագործակցության ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ Հակոբ Ավակյանը։ Տեղային պետք է ամեն մեկինը նայել, իմի բերել, ու բնականաբար ամեն մեկին առանձնահատուկ հարկային մոտեցում չի լինի, բայց պետք է արդեն միջինացնել ու հասկանալ, եթե մենք իրոք ցանկանում ենք փոխել օրենքը եւ իրոք ցանկանում ենք, որ փաստաթուղթը դառնա խաղի պայման, ապա այս շատ լուրջ գործընթաց պետք է անցնի։ Հակոբ Ավակյանը համամիտ է կառավարության մոտեցման հետ, ըստ որի բոլոր կողմերը պետք է բազմակողմանի դիտարկեն խնդիրը, փորձելով միջինացված լուծում գտնել։ Հույսով եմ այս անգամ վերջնական լուծում կգտնենք, որովհետև մոտ ապագայում հարկային օրենսգրքի խնդիր ունենք, ու արդեն ճիշտ լուծված կամ ճիշտ ձևափոխված շրջանառության հարկը կտեղափոխվի հարկային օրենսգրք, որպես փոքր բիզնեսին փոխարինող հարկատեսակ։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի դատավորի պաշտոնում Հայաստանի Հանրապետության կողմից առաջադրվող թեկնածուների ընտրության նախորդ մրցույթի արդյունքներն անվավեր ճանաչվելուց հետո մեկնարկեց նորը։ Նախկինում թեկնածուների ցանկը Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովին էր ներկայացնում նախագահ սեփական նախաձեռնությամբ, թեև այս անգամ մրցույթն անցկացվեց բացառիկ ձևաչափով, սակայն ի վերջո տապալվեց։ Չստացված մրցույթի ընթացքում թույլ տրված սխալների և նոր մրցույթի սպասելիքների մասին է պատմում մեր հաջորդ ռեպորտաժը։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի դատավորի պաշտոնում Հայաստանի կողմից առաջադրվող թեկնածուների ընտրության նախորդ մրցույթը փաստաբան Լուսինե Հակոբյանի համոզմամբ ի սկզբանե ընթացել է նախասահմանված մի սցենարով։ Ուղղակիորեն ապահովել Արմեն Հարությունյանի ընտրությունը որպես մարդու իրավունքների Եվրոպական դատարանի դատավոր, նրան ընդգրկելով ցուցակում և նրա հետ միասին առաջարկելով Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովին
Եվս երկու թույլ թեկնածու։ Բացի սցենարային քաղաքականությունից մրցութային հանձնաժողովը նաև չի ապահովել ընդհանրակրկիտ թափանցիկությունն ու հրապարակայնությունը։ Կարծում է հասարակական կազմակերպության նախագահը, եւ սա մեր զրուցակցի կարծիքով դեռ ամենը չէ։ Առհասարակ հանձնաժողովի կողմից հետևողականորեն անտեսվեցին այն բոլոր մտահոգությունները, որոնք ողջ պրոցեսի ընթացքում մենք եւ այլ հասարակական կազմակերպություններ շարունակաբար բարձրաձայնում էին։ Առհասարակ խիստ անհրաժեշտ է, որպեսի արդարադատության նախարարությունը չհետևի նախորդ մրցույթի իր գործելաոճին, ականջալուր լինի տեղացիների, տեղական կազմակերպությունների, անհատների բարձրաձայնած մտահոգություններին և զերծ մնա նրանց գործարար համբավի և հեղինակության վրա անհիմն հարցակումներից, ինչպիսի գործելավոչ, որ որդեգրել էր նախորդ փուլի ժամանակ, նախորդ մրցույթում։ Ազգային ժողովի անկախ պատգամավոր Էդմոն Մարուկյանը հիշեցնում է, որ նախկինում այս ձևաչափով մրցույթ չի անցկացվել։ Սա առաջին անգամն էր, որ Հայաստանի Հանրապետությունը այն բոլոր չափանիշների կիրառմամբ, որը որ սահմանված է Եվրոպական կոնվենցիայով եւ Եվրոպական դատարանի կողմից եւ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերահսկողի կողմից, հա, այդ բոլոր չափանիշները առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունը մրցույթ է անցկացրել, ձևավորելով մրցութային հանձնաժողով, հա, հայտարարելով, ընդունելով հայտեր, այնուհետև հրավիրելով հարցազրույցների եւ այլն եւ այլն։ Եվ պարզ էր, որ կարող է խնդիրներ լինեն, այսինքն առաջին անգամն է, հնարավոր է, որ որոշակի անարդություններ լինեն, չգիտեմ, ինչ որ չափանիշներ չհամապատասխանեն, եւ այդպես էլ եղավ։ Պատգամավորը գտնում է, որ միեդում Հայաստանի դատավորի նշանակման գործընթացի ձգձգումը կարող է ազդեցություն ունենալ Հայաստանի դեմ ներկայացված գործերի քննության վրա։ Մեր քննարկած թեմաներից երկուսում էլ չի ապահովվել պաշտոնատար անձ և հասարակություն արդյունավետ երկխոսությունը, ինչի արդյունքում էլ դրական ելք չեն ունեցել նշան նախաձեռնությունները։ Ահա այն ճանաչելը իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք, իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։